Միչի, Արսեն։ Թողել։ Սպասում են, որ Ուրեմն ժողովուրդ ջան, ուրեմն հրապարակից դուրս եկա, ոստիկանության աշխատողները, մեքենաները, այսպես դեմից, հետևից շրջափակել այսպես հետևից, իմ մեքենայի դեմը հետևը փակել են, ու կանգնացրել են ինձ, հարցն եմ տալի ինչի համար եք ինձ կանգնեցրել, իրանք ոչ մի բան չեն ասում, չեն ոչ մի ձևով չեն իրանք կատարած քայլերը ասում։ Հիմա ներկայացեք պարոն մայորում հետ եմ խոսում։ Ես խնդրում եմ ում հետ դուք ինձ նկարում եք, ես էլ եմ։ Ես դուք ինձ կայնացրեք իմ ժամանակը շատ թանկ է։ Ինչ եք։ Ինչի համար եք կանգնեցել։ Ինչի համար եք կանգնեցել, շուտ պետք է գայք էտի ներկանայիք։ Ցավը տանեմ, շուտ պետք է ասեք ինչի համար եք այցել։ Ոչ թե 15 րոպեից կանգնեցնեք։ Այս մարդիկ աղբերանցի հենց հենց ապորինի ձևով կանգնեցրել են, իմ ժամանակը խլում են, ես իմ մորը ուզում եմ տանեմ տուն, լավ չի զգում իրան, մայրս լավ չի զգում իրան, ու այս մարդիկ ինձ սենց կանգնացրել են անհիմն, այս մարդը մեկը կայնացրել, այսը, հլը արի պարոն ոստիկան, հլը պարոն ոստիկան, մի րոպե կարելի է ձեզ, պարոն ոստիկան, հիմքեր եք, ուզում ինձի կանգնեցնելու համար հիմքեր ցույց տվեք։ Իրանք որոշ են ինչ են անում։ Այսենց մեզի հենց հենց անօրինականություն է կատարվում, ապօրինի գործողություններ են անում, ցավը տանեմ, հենց հիմա իրանց արևի ուզում են ինձի վախցնեն։ Ինձի չեք կարալու վախցնեք։ Ուրեմն պրոստե այս ավտոն, այս որ հենց հիմա ես իրա ռուլին եմ, իմ զոհված եղբորս մեքենան է, Արմանի Սավտոնն է։ Եթե ես իմ ավտոն ըլներ, ես ես կտայի բալանիները կասեի վեկալեք ուզում եք տարեք։ Ես մեքենան չի որ ինձի պետք է, բայց քանի որ էսի զոհված աղբորս մեքենան է, հիմա այս մարդիկ եկել են ուզում են այս մեքենան տարահանեն։ Չգիտեմ ինչ են ուզում անեն։ Այնտեղ հրապարակում կանգնած էր ուզում էին տարահանեին, հենա էվակուատոր են բերել որ տանեն, էվակուատորն է եկել հետևից, որ եկել է տարահանի, հենա ոչինչ թողա։ Թողա տենամ, նախ մեջից ես չեմ իշնի, իրանք չեն կարա մեզի մեջը տարահանեն, իրանք այդ իրավունքը չունեն, որ մենք մեջը նստած, իրանք կարանան այս մեքենան տարահանեն։ Ախպետ ջան։ Այն սև մեքենաներ, Արսեն, որ եկել էր այնտեղ, որ Արմենը խփում էր այդ մեքենային։ Հա, այս էվակուատորներն են։ Հենա հետևը կայնացա։ Չելեմ մի հատ քաքեն բիրաններ։ Մամ, դեպիրա այդ։ Ոչինչ, թող լսեն։ Այսենց կայնած, հիմա սպասում ենք, տենանք իշքան պետք է սպասենք, ժողովուրդ ջան, որ Արմենը իմացավ, որ Հա, Արմենը իմացավ։ Հիմա նայեք, այս հատվածում եմ քաղաքապետարանի այգիների արանքում, ոչ մի խախտում չեմ արել, մարգատներով օրինական այս ամեն ինչը ես քշել եմ, ոչ մի խախտում չեմ կատարել, հիմա եկել են դեմ հետևս կայնել են, ինձի չեն թողում շարժվեմ։ Էսի հայտարարում եմ, սա արդեն լրիվ օրենքի կոպիտ խախտում է։ Սա օրենքի կոպիտ խախտում է, մարդուն ազատ տեղաշարժվելու իրավունքից զրկելը։ Լսում եք, պարոնայք, դուք էսրանով ձեր վիճակը էլ ավելի վատ թարացրեցիք։ Էսի ձեր հետ լավ չի լինելու։ Հիմա կամ իմ ճանապարհը կբացեն։ Բացում է, բայց է։ Դու բան մի արա, կարող է գան հայաթն էլ քեզի բռնեն։ Համի Արմենից ասա, թող իրար հետ եկեք, իրար հետ էլ գնացեք։ Այս մեքենայի համար որ են եկել Արու ջան Բարոն մայոր հետարիստե Արացում եմ հետարիստե Արա կքշեմ մաշնետ կջարդեմ ասում եմ արեքստե Արիստե ասում եմ Ես ձեզ խնդրում եմ ճանապարհս բացեք, պարոն մայոր, դուք կատարում եք անօրինական գործողություն հենց հիմա, օրենք եք կոպտորեն խախտում,
ճանապարհը բացեք իմ մայրը լավ չի զգում պետք է տանեմ հենց հիմա դեմս բացեք արա կբրտեվի ճկ զորով ուզում Նստի Արսեն, նստի փագի դռները։ Սաղին հանում են դուրս այդ աղջիկներին հանում են, որ էվակուատորը բերին։ նստի ավտոնը լա Հենց կքշի դու գնա մեջտեղը կայնի։ Քշեց գնաց էվակուատորը։ Տարածքը ուրիշներին հանում են, որ իրանք տեղավորվեն։ Ես թե երկար եմ կայնելու Մոտիկանում ես ով է մոտիկանում վերադասի ով է ինչա ձեր վերադասը մոտիկանում ախպեր մի րոպե դու արի մի վարքան չէ հետ արի պարոն մայոր հետ արի Բարոն մայոր հետ արի Բարոն մայոր դու ես հետևի մեքենայի էկիպաժից ես բա այնենա հետևի հեն կապ չունի ոստիկանության աշխատող ես ճանապարհատը արի ներկայացի որպես կարգուկ մի րոպե մոտիկ արի էլի խնդրում եմ ներկայացել չես ներկայացել Ցավը տանեմ չես ներկայացել ներկայացել ես քեզ խնդրում եմ հենց հիմա Սեթրակյան ջան ես նոր լսա Սեթրակյան դուք չունեք իրավունք ինձ ստե կանգնացնելու դուք ունես իրավունք ինձ կանգնացնելու ես մի րոպե Քի դու ամեն ավտո կայնացնելուց վերադասի կանչում ես մի րոպե հարց եմ տալի ամեն մեքենա կանգնեցնելուց դու վերադասին կանչում ես Չէ Դե բի մի րոպե իրար ճիշտ հասկանանք դու ամեն մեքենա կանգնացնելուց վերադասին կանչում ես Ես ասեմ վերադասի ցուցումով ա եկա ես եկել եմ կանգնացրել այն մեր մեքենաներով Վերադասի ցուցում ինչա տվե ասել է ինչի համար կանգնացրել ես մեքենան գալիս են Ախպեր ինքը քեզ պետք է ասես ցուցումը տվե դու ասա ո՞ս մի րոպե դու ասա ինչի համար է ինձ կանգնեցնում քո վերադասը Սուլտայցը դե չկարծես տրեկտը հասնում է Տրեկտը հասնում է ցստե Ընդ ցուցումը չստացվավ Ախպեր նայեք նորից եմ ասում մի հատ լսի մի հատ Գեգամ ջան Ուրեմն այս ոստիկանները ինձ ապօրինի արդեն 15 րոպեից ավելա 20 րոպե կայնացրել են ոչ մի ինձ ոչ մի բան չեն ներկայացրել ու ես հեսա սրանից հետո մի հատ էլ հայտ Բայց մեծ կինը կողքը նստած վադարող չնայի ասենք էդի Աստված ոչան որ մի բան Քեզ են ուզում բռնեն։ Դեպինը հագին։ բայց ամենայնպես Եկել եք ինչի մար Այսի փաստ ասենք շղթա երևի Արեք ժողովուրդ Սիա վերադասը։ Չէ Չանգած պատմոն դռներով ուշքեք ինչ կպնես Իսակը գարմեններ կգան։ Բնց Նայեք ժողովուրդ ջան, ինչքան մեքենա է հավաքվել, ինչքան ոստիկանության մեքենաներ են հավաքվել, որ եկել են, որ կամ ինձի ձերբակալեն, կամ էլ մեքենան տարահանեն, բայց այս տեպերի համար պետք է իրանք բավարար հիմքեր ապ։ Բացի։ Չէ, մի բացի։ Բացի ինչ պետք է անեն։ Բացի։ Ոչ մի բան չանես։ Մի հատ ավտոյի չխփես, մի հատ ոչ մեկի չխփես։ Հաշտես ընդ կայնս թողը եկել եմ քումար Շո ախպեր, հանգիստ ազից։ Ապե օրինական չեն կարալու ոչ մի բան անել։ Իչը սա թողոտ գալես Դուս ես գալի քույրը Հեսակ մատ կազմակերպեք դուս գայս աղջիկը ախպերը Եհիմա վարաս ամարդ, հետի ոպը կանի ոնը Համե ասվես աղջիկա Պետեսի մաշելունա Ուզում ենք խոսանք ախպերը Պետեսը հանիք թոյք ախպեր Կոննել եմ բեկալ է։ Չէ դու առանց ավտո։ Ինչ։ Լայ բարես
Լայվ եմ անում, սաղ պրյամոյ է թում աղբեր։ Ընձի կեզ ժամաստը կայնացրել են աղբեր առանց հիմքերի։ Սակյանի վրա են բռնապեն։ Հիմա էլի օրի։ Մաշտես թողեն, թողեն դե վազ եկել եմ ստե։ Բայց քեզ թողեն դե։ Հեսա կտան է։ Մեկի ասի։ Արա կտան են հեսա։ Ջանդամ են մաշտեն, արա բակո առողջությունը։ Մաշնեն տանեն, հո չեն կարողանալու սեփականացնեն։ Ով է իրանց այդ իրավունքը տվե։ Այ ողորմելիներ դե արումի ասա։ Հե։ Ութ մնախբերը։ Հա, ավտոբուս մահբերեսում։ Ես եմ ուրիշ արտը ջուրդ։ Ապահել եմ, որ ասելի չտա։ Շունչս կդրեց արա իսկան վազա շկա է Արսեն ջան։ Այսին օր ասկսում ադը, բարախտան է։ Ավտոբուս իրեք գազել, 4 պետմես։ Հա մի հատ իսկականից լրատվա միջոցներ արեք մի հատ հլը տեսեք ստե ինչ է կատարվում, հարգելի լրատվա միջոցներ։ Հələ սաղը դելը կարեք էս այգու մոտ տեսակ չէ որ դեմ գտնվում այստեղ են համի մեկ ինձ են սենց փագե դեմ հետև սաղ աչուձախ Արմենի մեքենան ընդեղ են փագե ոչմ սենց կարելի ասել լրիվ տերորի են մեզի ենթարկել տերորիստները էսի արդեն ոչ օրինական լրիվ կոպիտ խախտումներ հա ուրեմն Հելնենք ստե ճամփա փագեն կասեն Հելնեմ ճամփա փագեմ Բացի դուր բացի ես եմ հելնում Բացի ես եմ հելնում խաբը տանում Քաշ Չէ, ես էլ եմ։ Դուք նստեք էլի։ Տեսնեն, ժողովուրդը տեսնեն, որ այս աննամուսները ինչ են անում։ Որ այս կտակ սաղը Ճիշտ ես էլի ասի։ Նայեք աղբեր ինչ են անում Այսի սաղանում է այն ոստիկանության աշխատողները, որոնց հետ մենք այսքան վաղ ոչ մի անգամ ընդհարում չենք ունեցել։ Բարև պարոնայք ոստիկաններ, ով կարանձի ասի ինչ իմար են այս մեքենան կանգնեցել ու ապօրինի պահ է, ով կարա այդ հարցի պատասխանը տա։ Ոչ մեկը չի կարում այս հարցի պատասխանը տա։ Ով է կարում պատասխան տա, այ աղբեր, ոստիկանության համազգեստով հավաքված եք սաղը տարա, ինչ եք դուրնառ է բերաններդ կայն է։ Այդ իմ զոհվաստղի ավտոնա Եկել եք տանեք այս ավտոն Վախտին դուք էլ ազանանա Սպասի ման Յոլի փայ դարնա Գնանդեք այնի Յոլի փայ դարնա Չէ, ես նկարում եմ ապև Ես նկարում եմ, ինձ ուրիշ նկարել պետք չի Իսկ արդեք քաղաքականություն է։ Սպասի, բան ջան, Գեղամ ջան, քաղաքականություն չի, ով է, ինչա, չես իմանում Կարող է մարդ է, ինձ իրես հիմար նկարում է Դեմը բաց արսեն շահը։ Արի արա մի քիչ էլ արի։ Ովքերին արսի մաշնի կայնացրել են, ինն են Զաքյանի վրան են կայնացրել։ Աղբեր ով է սա սրա համար պատասխան տալի Խե կայնացրել, ով է պատասխան տալու։ Աղբեր չեմ ջոգում, ոչ մեկից մեզ չկարա Դե եթե իսկան այդ ոչ մեկը չեք կարեմ, հել եք գնացեք ստուց, խեք այն եստե Սաղ փուշկերաս մալի նման նայում են աշկերից պետք։ Աղբեր խեք այն եստե, գնացեք ստուց, ճանապարը բացեք գնացեք Ես հանցագործ եմ Իրանց վերադասը գա հլը տենա։ Հլսից հերթով նայեք աղբեր Այս ես նայեք, տեսեք ինչա, են ծերն էլ, են մի գալկեն էլ Էդ էլ Արմենի ավտոն են էվակուացիանում Բայց քանի որ Արմենը իր ավտոն թողել է որ տանեն, եկել է իմ հետևի Քանի որ ես վերցել էի, որ մամային տուն տանեի Հիմա նայեք աղբեր ինչա կատարում Դուք սարքեցիք էսի Ես խելոք ասում եք որոշել էինք եթային տներներով Դուք ստեղծեցիք այս վիճակը, որ մենք տուն չետանք շարունակենք այս ամեն ինչը Պրոբլեմ չկա աղբեր, արեցիք լավ եք արել Դե կայն եք աղբեր Լավ ասենց, կայն եք ժողովուրդ ջան Այս մարդիկ աղբեր անօրինական ձևով ճամփես դեմ հետև փագել են չեն թողում էթամ
Ոչ մի հատ օրինական բան չեն ասում, ոչ մի հատ թեմա չեն ասում ինչ եմ արել, ինչի մարեն կայնացրել։ Այսպես մի սաստավ ավտոբուս եկել է, որ այս 10 հոգուն կալանավորի։ Աշկնից հանի ինչ ես արել։ Չեն կարե, այկարել եք մեր երեխեքի համար։ Այս որ գնացել եմ արա, ձեր երեխեքին, ձեր հարազատների երեխեքին, թուրքի մոտից հանե բերել ենք էսր համար, այդ ճապ ես փագն։ Ունեք արա, այսքանիտ մեջ կա մեկը, որ հարազատ չունի, որ ընդեպ մահացել է։ Կա թե չկա, ասեք։ Հարց եմ տալի արա, խետ ֆրրը մեջքով, էսի ճարրամարական վերաբերում։ Արա, օկտեմբերի 6-ից Ղարաբաղի քուչեկը ձեր երեխեքին եմ հանում բերեմ։ Ղարաբաղի քուչեկից ձեր երեխեքին եմ բերեմ, որ այսօր իմ դեմը փագեք արա։ Էդ եք անում արա։ Դե հիմա կուտեք արա դուք հեսա։ Ես էտամ ձեր երեխեքի հիմար արա էտամ։ Արա աղբեր ջան ինչ է, ճամպես բացեք էտամ ասում եմ։ Արա ինչը պարզաբան եք, ես օրենքի խախտող չեմ, ինչը պարզաբան ես։ Բա որ էտը մտնում էի Ղարաբաղի չէիր գալի հետս պարզաբան էի։ Բա այդ երեխեքի ոսկորներն ու գանգերը թևը ոտը որ առանձի շպրտացա։ Գայք մի հատ մտնեիք արա մոր։ Արա գայք մի հատ մտնեիք մոր գլխատված մարմինները նայեք որ ճանաչեիք, բա քիչ էի գալի արա։ Քիչ էի գալի արա մեկը։ Ay pidarras, va a ver el autobús de la Blesteirende, ara. Կպուր մի արեք, աղբեր։ Ոչինչ, մի անանես։ Ովո։ Բացորեն նայեք ժողովուրդ, կես ժամից ավելա կայնացենք, կես ժամից ավելա իմ ճանապարհը փակել են, ոչ մի ձևով ազատ տեղաշարժվելու դեռ պարզաբանում են, պարզաբանում են։ Զաքյանի վրա էլ իմ մեքենայի դեմն են փագել։ Զաքյանի վրա էլ Արմենի մեքենան են փագել, ոչ եմ, ինչքան մեր ծնողներից մեքենայով եղել է, սաղի ճանապարհ ջուր բաց զյաց։ Ահա։ Արա ես քու սրտին մերնեմ։ Էսիա մեր կողմից, արա։ Սաղիցը հավատարիմ ասեմ իմանալ։ Աղբեր, ես երկար պետք է սպասեմ, պարոն մայոր։ Ես չհասկացա ձեր վերադասը վերջը։ Ինչի համար։ Ներկայացեք պատճառը։ Ուրա փողը Որտեղ է փակվես։ Սպասիլը։ Այս մեկին սպասիլը։ Փագը ապե, փագը։ Esa sopa de helni. Դու որտեղ ես։ Տոնք մենք որտեղ գտնենք ավտոյը վերջին քելա։ Ես կնստեմ իմ ավտո։ Արիկ սպասիլը, մի րոպե, սպասի։ Արմեն, մի րոպե աղբեր։ Արմեն մի րոպե։ Մամա սպասիլը։ Մամ դու երիկա խաղ։ Լսի, տանում եք մի րոպե մամ։ Այդ թունդի տակի դեմը փագել։ Գեղա մի րոպե սպասի։ Մի րոպե գեղա։ Դու գիտես քանի երեխա։ Գիտես որ մի երեխուն կորցրել է մեկին էլ չի կարող գտնի։ Այստեղ են։ Գիտես։ 18 տարեկան երեխուն հողն է հանձնել, գիտես։ 44 տարեկան աղբորս հողին եմ հանձնել, 18 տարեկանին եմ անում գալի։ Գիտես, հիմա դու իմ դեմն ես փագում։ Գայ, լսի։ Հիմա այս մեքենա, բացի մամա։ Մեքենան խախտում է կատարել։ Խախտում է, Տուգանային հրապարակ այդում։ Ես իմ մեքենան իմ ձեռով տանում եմ Տուգանային։ Ոչ, իմ մեքենա, այս մեքենայի ռուլին նստել եմ մենակ ես։ Չէ։ Մենակ ես եմ նստել ռուլին, դու նստում ես իմ կողքը։ Գնում ենք Տուգանային հրապարակ։ Վերջացա։ Աղբեր։ Մամ, սպասի։ Մամ, փողոցա փագե, խախտում է կատարել։ Ես եմ փագել։ Միջև եք Պարուկա։ 5 րոպե հետո Մամա, գնում ենք ընդ հետո չեմ քում, կանքը։ Խոհազիզարը, հայ իմ ես տեսել։ Իմ ես տեսել։
Եղամ, всё։ Հա, եղամ։ Արա եղամի նատուրի մեկը մատով կպար կպարչեմ հորս արա։ Այս կախում մեկ, արա երկու ման նստի ավտո։ Ախպեր, չի թողնում։ Իմ ավտո, ախպեր, չէ, մերս հաստատ չի գա առանց։ Չի գա, չէ։ Ախպեր, չի գա, խորի։ Դու մամայի հետ գնա նստի, Արսեն։ Պասեք էլ, ինչ այլ է։ Եղավ ինչ այլ է։ Ախպեր, ես հասկացա քեզ։ Դու մամայի հետ նստի ավտո։ Հա, ես նստում եմ հետ։ Հələ սպասի ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Ինչ ա, ես գոռում, այո։ Ախպեր, ես նստում եմ, մաշնեն տանում եմ Տուգանային հրապարակ։ Անցեք, Всё, ախպեր։ Խախտում ա կատա։ Ես նստում եմ ավտոն, իմ մաշնեն տանում եմ Տուգանային հրապարակ։ Հա։ Նստի այս գայու հետևից ուր այն մեր գայի աշխատողը։ Նարեկ է գալիս։ Դե всё, ուրեմն Հա, всё, հիմա պետք է սպասենք ախպեր։ Մամ, հանգիստ նստի, խնդրում եմ, ցավ է տալի։ Թող մնա սենց, սպասի պատուանը բացեն մաման։ Արսեն։ Այս մեքենա Հեսա մի հատ նարեկը գա նորեթան։ Նարեկը գալիս է այդտան, դեպուտատ է, հապե, իմ քայլական դեպուտատ է։ Բարեկային, գագո։ Հե։ Չէ, հեսա մի հատ նարեկը գա տենան։ Հետո դեմից էլ կտրեցին, հետևից էլ կտրեցին ճամփին։ Ինչ անի։ Եղամ, ախպերական ցավը տանեն։ Արսեն, նստի էլի։ Ախպեր, հեսա նարեկը գա այդտան։ Կգա ներքև, Չէ, ստե թողա նարեկը։ կգա ներքև։ Ախպեր, թողա հիմա մարդասիլը գալիս է։ Արշեն, հա ներքև կգա։ Մարդասից գալիս եմ, ախպեր, հիմա ես հիմա մի հատ դեպուտատ տղա է, չհարգեմ, արդեն չոտիկին պատգամավոր տղա է։ Ինչ, ոչ թե ինչ ուզում անում եք, չեմ բացում։ Իմ մաշն է մինչև չգասվեի, իմ մաշն չհանձնի, Հա, հեսա։ չի բացի։ Ես ամեն ինչ Մի րոպե, պանջում ես փողոցը բացենք, ճիշտ է։ Բա որ եկաք կայնացրեցիք։ Կես ժամից ավել ընձից թե կանգնացրեցիք, ոչ մի հիմնավոր պատճառ չներկայացրեցիք։ Ո՞վ է պատասխանը տալու։ Ո՞վ է ներկայացրել։ Քանի հոգի եք, սկսած մայրից ես ասել եմ պատճառը ինձ կանգնեցնելու, որ մեկը դա պատճառը ինձ ասել։ Հիմա արեստականն է։ Всё, ախպեր։ Դա սիգարետ տվեք, էլի հորս արա։ ճամփա բացեմ, ոնց է խաղը բացը։ Արի, եթան ես կես սաղ կասեմ։ Նորից կանգնի սպասեմ։ Ապա պետք է իրաք զանգի կասեմ։ Հեսա նարեկը գա այդքան։ Ախպերս հիմա սկան սպասել եք, ես ձեզ այսքան սպասել եմ։ Կես ժամ դուք են ինձ սպասեք 5 րոպե։ Կես ժամ ես ձեզ կայնակ սպասում եմ։ Չէ, ասե, թողեն պրոտիվ դեմս կայնասնեն մաշնեն։ Չկա դες գա։ Չէ, թող իրենք ֆայմեն ախպեր։ Իրանց հետ մենք շնորհքով խոսում ենք, մարդը ես Ախպեր չջոգի նարեկն է գալի։ Նարեկն է գալի։ Փող եմ ուզում բան եմ մուրացի, մաշինի սեփականություն արա։ Արմեն, սպասում ենք ստե մինչև նարեկը գնանք այդան։ Պլաշատկա ենք տանում, սխալ ենք, ախպեր խախտում ենք արե, թո տանեն պլաշատկա, հարց չկա։ Всё, ախպեր, խախտում եմ արի, թո տանեն պլաշատկա։ Բայց որ հանգարցակ, բայց եթե հանգարցակի դուք ասեք, որ այս մեքենայի տերը գա, որ արցանագրի տերը հաստատ չի կարա գա, հասկանում եք, տերը չկա։ Սաղի մարմինները այս մաշնով ու իրա մաշնով են Ղարաբաղ։ Դուք եք սաղի մարմինները, բեսով դրել եք այս մաշնով։ Մեր մաշնով։ Այս մաշնը։ Սաղի սենը խեկին այս մաշները ոչ մեկի մաշնիկը չի եղել։ Ոչ հոց գիծեմ խախտել, ոչ մաշնոյ դվայնոյ պալասա եմ ասել։ Շոշ ենք փագել։ Ինչի մար։ Շոշ փագելու։ Այդ որ Նիկոլը փագում էր, Նիկոլին հալալա մեզի հարամ, հա։ Հələ մի հատ մեկնի հարցնի, շոշ փագելու ումից եկավ։ Հե։ Նիկոլին հալալա մեզի հարամ, հա, իրա սովոր սրասնա։ Մենք ենք ճանապարհը փակել, այնինչ իրան դեմից հետևից եկան փակեցին։ Վարչապետի հայտարարությունը հիշում ես, որ ասեց բանը։
Մեր 18-ից 20 տարեկան տղաները փրկեցին Արցախը հայությանը ցեղասպանությունից։ Այդ ցեղասպանությունից փրկած երեխեքի հերերը այստեղ։ Ու ոչ մեկ մեր հոգսը չի օգնում, ճուզը մեր Մամում է տես խոսում, մամ։ Մեր ծնողներից են զանգում են, հարցնում են ինձ, անհանգստացել են լայվը տեսել են, բայց ասենք, որ այս աննամուսները Մամ, всё, մամ։ ժողովրդի գլխին ինչ են անում, Մամ, всё։ Նստի ապսում։ Ինչ ասեցան իրականք են, չեմ իշնում ես մեքենայից, հլը փորձում են, իմ դիակի վրայով, ասեցի ձեզ լավ լսեք, դիակի վրայով, ես արդեն զոհ եմ տվել, էլ չեմ վախենում, և ինքը դրա ձևով կբացատրի։ Դեմդ կդրին է։ Հա, էսի եկավ դեմս կդրեց, նրանք հետևից կդրին։ Ընդ ջուր կա կողքը, հա, բայց անի։ Իրաց նման հանցագործ ենք, ոչ իրաց նման արնախում մարդաշպատ։ Աջան, չեմ ամ, դե կգա կերևա էլի։ Ուրա նարեկը, ախպեր։ Դագո ուրա նարեկը բա։ Նարեկը գալիս է։ Նասին նարեկն է գալիս։ Ախպեր ով ասես։ Չեմ անում ախպեր, սասը քնես։ Արզանք եմ արսետը խոսա։ Արա չգիտեմ եկան հազիվ պրծել էր ամեն ինչ։ Գնում են խեն է ավտոները։ Ես ուսնե տեն ամանգել կա։ Անգեմ խոսաս հետը։ Նարեկի ամեն ինչ հզանգիլ է։ Հա, Սերգո հետ խոսում եմ։ Ուրեմն նայ, այս մեքենան քաշելը դեմս մի հատ ընդեա կայնցրե, ասում եմ ինչի մար, ասում է պետավտո, ասի թո պետավտոն ինչ կգա կայնցնի, եկան էսի դեմս կայնավ, սրանք էլ հետևս, ասում եմ ինչի մար ես կայնցե, հիմք, ասում եմ չկա վերադասը սեսա կգա կասի, այսինքն դուս ա գալի, ամեն մեքենա կանգնացնելուց վերադասը պետք է գա, որ ասի ինչի մար են կայնցրե, ալո, Վասիլի, ալո, Նարեկ, Նարեկ ջան, ոչ եմ ես մեր ոստիկանությունը կատարում է լրիվ ապորինի գործողություններ, լրիվ ապորինի։ Եղավ, սպասում եմ արի ախպետ ջան, ոտ կգաս, չարուշը պագա մինչև վերապարա։ Ստեյք ես բանի միաստիկյանի արձանի հետևը, ար։ Ալո։ Էսի լրիվ օրենքի խախտում է ձեր կողմից կատարած, լրիվ, պոլնի խախտում է։ Ուր գնանք, Նարեկը գալիս է 5 րոպե ասեց ստեմ։ Դեպուտատ ախպեր, մարդ ասում է ես գալիս եմ ստե, դեպուտատը գալիս է ստե, թողա։ Ես քանի 15-20 րոպե կայնացեի ձեզ էի սպասում։ Չէ դուք ինձ սպասեք։ Պատերազմի հոտը ինչ է, պորրխը։ Ոչինչ, ասակի եկան կենալ Հարասում եմ, խես կայնցես մեսը վերադասս կգա կասի արա, ասինք, էսի, չեմ իմանեմ, ասում ախպե, արա գագո ջան, վերադասը պտի գայի կայնցած մեկենային, ասի խի, գային իմա, սրանց հետո տենսա մեկը կայնցեց, ասում եմ դե վերադասիտ կանչի, բա որ տնգեր, բա վերադասիտ կանչի, թոգա ներկայաստի խնդիրն ինչում նա, Մալադեց բայց տղեկ, մալադեց սաղիտ, հալալները տլնի, հորս սարև հալալները տլնի, ես ամեն ինչի մեղավորը հասում եմ, հայտարարում եմ, ես ամեն ինչի մեղավորը, մենք շատ ակուրատնի, խախանդ, մի հատ ավելնորդություն մեզ թույլ չենք տվե, մինչև որ են անուղեղները իրենց բլթը չարին, արին ու այս են սա խարնին, բայց էլի մենք համաձայնվեցինք, ասեցինք, որ ճանապարհը բացում ենք, քանի որ մեր պրեզենտը, մեր նվերը հասավ իր նպատակակետին, մենք էլ ասեցինք հարց չկա, ճանապարհը բացում ենք, նստել է մեքենա, որ ճանապարհը հելեմ, մեքենաս կանգնածայել է կառավարության շենքի դեմի պարկովկում, ասեցին զնակը կա, տարահանվում է, ասել եմ հելնում եմ, տանում եմ մեքենան, որս տանում եմ տուն, լավ չի զգում իրան, ճանապարհին կանգնեցնում են, ոչ մի բան չեն ասում, ոչ մի բան չեն ներկայացնում ինձի, ոչ մի բան, ասում եմ ինչ ես կայնացրել, ասում եմ հեսա վերադասս կգա կզեկոկասի, այսինքն սրանից հետո դուս ա գալի, վերադասը պետք է, վերադասը համեն մեքենան կանգնացնելուց պետք է մոտիկանա, պետք է ասի ինչի համար են այդ մեքենան կանգնեցրել։ Всё, Ժողովուրդ ջան, այս էս տեսեք ինչ է կատարվում, այս են սիրուն ակուրատնի մեր խաղաղ հավաքույթը սարքեցին իրանք ավտոմատ կերպով, այս էս մի հատ
շիլա շփոթի։ Ու այս ամեն ինչի մեղավորը իրանք են։ Մենք ոչ մի բան չենք արել, բացարձակ ոչ մի անօրինական քայլ չենք արել։ Ոչ մի։ Ախպեր ավտոմատ կերպով մեր ճամփեն փագել են, այսպես խուլիգանավարի եկել են մեր դեմը փագել են, չեն թողում իմ ազատ տեղաշարժը խախտել են, ասենք վատառողջ մորը չեն թողում տանեմ հիվա տուն, մարդը լավ չի զգում ու այսօրվա դրությամբ այսպես կայնած են, հլսես նայեք, հլստենայեք արա, ստենայեք ախպեր, այս սաղ ես ախպերները եկել են, իմ ճամփեն են փագում, արագայի քադրուտի ճամփեն փագեիք դեմս, որ աթսների տակ քշում է, արա, գայիք բա փագեիք, բա ուր էիք, արա աթսների տակ ես ավտոյով քշել եմ, արա, բա խիչ էի գալի ճամփես փագեմ, բա խիչ էի գալի ասում, արա մի գնա աթսն կկախի գապիտ, բա խիչ էի ասում, արա, հեսա նարեկը գալիս ասեց 5 րոպե, հեսա 3 անցել է 2 րոպեից կգա։ Ախպեր մարդ ասեց սպասեք, ես ձեզ սպասեմ, բարի եղեք դուք էլ ինձ սպասեք, ես սպասում էի համբերատար մինչև ինձ կներկայացնեն ինձ կայնացնելու պատճառները, եկան ասեցին խախտում եմ կատարել, նախ այդ խախտումը հլը պետք է բերեն ինձ ներկայացնեն վիդեոյով, որ ես տենամ որ դեմ իմ խախտումը եղել, մի հատ հեսա թող վիդեոն բերեն դնեն դեմս, վիդեոն, որ ապացուցեն իմ խախտումը, նոր տրամից հետո տարահանեն կամ ուղեկցեն Տուրանային հրապարակ։ Քանի դեռ այս մեքենայի խախտումը չեն ապացուցել, ոչ մեկ իրավունք չունի այս սեփականությունը, հատկապես զոհված տղու գույքը տանի Տուգանային հրապարակ։ Թողան վիդեոյով ներկայացնեն, ախպեր վիդեո պետք է լինի, չէ՞։ Խախտումը պետք է վիդեոյով արձանագրված լինի։ Հիմա կարող ասեմ ես մեքենայով 3 հոգի տրորել եմ, պետք է ասեմ հա տրորել եմ ախպեր։ Խախտումը պետք է արձանագրած լինի, վերջ։ Թող արեք։ Ոչ մի Տուգանային հրապարակ էլ չես Արա կեթալու եմ, ով ասեմ չեմ էթալու, հեսա տես ոնց եմ էթալու։ Էթալու եմ պլաշատկել եմ էթալու։ Թող գա հեսա։ Հենա եկավ նարեկ։ Տեսան լայթ եկան, տուն ենք։ Նարեկ ստեմ, բարև, ախպեր, ես իմ մարկենի մամանա, ջղայնացածա հուներից հելացա, որտեղ լավ չեր զգում տուն էի տանում, այսպես ոստիկաններ եկել են դեմ հետևս կապել են, ասում են խախտում ես արել, տանում են Տուգանային հրապարակ, բայց 20 րոպե կայնած եմ ասել եմ խախտումս, ասեք ինչումն է, ներկայացրեք իմ խախտումը, չեն ներկայացրել, ասել եմ վերադասը կգա կասի, վերադասը եկել ասում է խախտում ես արել, չգիտեմ միտեղ շոշ ես փագե, բայց իմ ավտոն էլա կառավարության շենքի դեմը, հա, այնտեղ նշանը հետո եմ տեսել, որ կանգառն արկելու է մենակ բրավիչեստվենիներին, հարց չկա ախպեր ջան, հիմա ասում եմ բերեք նախ իմ վիդեո ֆիքսացիան, որ ես շոշ եմ փագե, ցույց տվեք, ավտոն տանում եմ ես իմ ձեռով։ Արի ամենակարևորը հիմա մայրիկի առողջությունն է։ Մանամ ոչ հիմա։ Մի հատ մեկ իրար հետ առանձին խոսանք։ Մամ, հանգիստ, չո։ Ծնողներին փակել ճանապարհը, մենակ իմ տղեն չփակել։ Էսի Սաղից հավաքեք, կանդալեք տարեք, բավարարված կլնեք։ Ռետերների շատ է քշվեն դե։ Մի հատ ես ոստիկացիան հետ խոսամ ու Հա, մի հատ ինջան հետ խոսում Հաղթել են ախպեր, հաղթեցին, մեզի հաղթին ընկե, բայց դուք մեզի չեք կարա հաղթեք, տղեք, հիշեք։ Բայց արծրունի համար գլխակի չտվի։ Այսինքն կսպից մեր զոհերն էր ասում։ Խախտում ենք, արել չեմ։ Ավտոբուսը կոմարայք է։ Հա, Դուրում ուժեղ տղա ես վախ։ չէ արա ինչն եմ ուժեղ կիսատ մարդ եմ արա, թապով պրշտա ողնաչարես կի ջարտվի։ Հա ջան։ Շուրջը Արմենի ավտոն չկա։ Հա, Եղավ, ոչ միտեղ չշա։ շո, Արմենի ավտոն ուրա այն մեր ոստիկանության կապիտանը ճանապարհային։ Եղբայր, վարը ուր գնաց են ոստիկանության կապիտանը։ Հау
Ուրա, Արմենի ավտոն ուրա։ Ախպեր տնե ով կա։ Արմեն։ Արսեն, արի մի վարքան։ Ով է։ Մեր հարազատնա խոսա էլի մի հատ, այս լայվը թողես պահեմ։ Հալո։ Հա, ցավը տանը։ Ապե հա նորից փակել ենք, որտեղ մեր մեքենաներն էին ուզում տանեին, հիմա տեղ ենք զանգել ենք, հեսա այդ հարցերով զբաղվում են արդեն։ Չէ, Մարտին ջան, չէ, ցավը տանեմ, լավ է, ախպերս։ Հələ չէ։ Չէ, հələ, որտեղ պետքա զանգել ենք արդեն, մեռնեմ ջանիդ։ Հա, եղավ մեռնեմ ջանիդ։ Մի վարկյան հեսա ասեմ, ախպերս։ Մարդասպան եմ բռնել։ Խաչ։ Չէ, վсё, վաղվա վրա մեռնեմ ջանիդ։ Կզանգենք կասենք։ Հա, ցավը տանեմ, դավայ։ Ես մաման ես ապտան, Եկա, մի հատ է շարասյունը նկարեմ, էլի, ինենց հավեսով են եկել շարվե։ Ես գործս ձերիցս մեկալար կյանքս։ Ապե են ավտոբուսները, որ կայնացեն շատ հավեսով։ Հələ, ինչքան մարդ է։ Հələ նա ինչ խումբ է գալի։ Ջան եմ ասե, ես ձեր ցավը տանեմ։ Արա լնայք արա։ Արա ես եկել եք սաղըտ մեր հետևից, նայեք հələ ժողովուրդ, նայեք քանի հոգի ծնող ենք, սես նայեք էլի։ Նայեք, մի 30 հոգի չկանք։ Այսքան ծնողի հիմար եկել է, հիմա սես նայեք հələ ինչքան։ Այսքան ոստիկան ուլը հելի հելում են, հələ նայեք հələ ինչքան են գալի, հələ։ Ես ձեր կյանքին մեռնեմ, հələ նայեք ինչքան են գալը։ Արա։ Հələ ստեն նայեք արա։ Եկակ տղեկ, աբրեք ձեր ցավը տանեմ, աբրեք, այս տափողջունները ձերը մարը աղպերն եք, աբրեք դուք, հե, հա մաման մեջն է, ճիշտ է, Մամային հեսա կունտի ճամպը, պագի ու ավտում մենեք շուտը, են էլ պագի, Պագի, կանի մերնեմ ձեզ, սպասի, իրանք ճիշտ պայմանավոր օրենքա, բոլորի համարա, վերջ, աղբեր ջան, Էսկոբարն Արսենը։ հե? Չգիտե որ դու Էսկոբարն ես, կարասը զորքով կշտում։ Արա նայլ արա, ես իմը մարեն եկի արա, ես իմը մարեն եկի աղբեր, առաջինը տես ավտոնա կային, իմը մարեք եկի աղբեր, արեք տարեք արա, արա կայք հադրուտ արա, Սա կազմիկ ես հադրութ է։ չեն տեսե, Սերգոյին էլ եմ վերցին, արս, լսի, քո մեքենան հիմա թողում են, հիմա հետո կբերեն, վсё, ոչ մի բան մի արա, եղա մերնեմ ջանի, վсё, ցավը։ Քոնը թող հիմա տան ասած։ Հա, մերնեմ ջանի, վсё, Հաճա։ եղա, Մենք այդպես չենք պայմանավորվել։ վсё, Արմենի ավտոն։ իմ մեքենան բերելու են, իմ մեքենան, չէ, իրանք վсё, չէ, գիտեմ ինչ եմ ասում, գարես, նար ջան բարի, մերնեմ ջանի, իմ մեքենան բերում են, Արսեն ջան, մամային տանում ես տուն, քո մեքենայի հետ էլ խնդիր չկա, իմն էլ բերելու են։ ես Հստակ մամային բան եմ իջացնում եմ գամ քո հետևից, զանգում եմ տեմ որտես գամ քո Չէ, ցավը տանը։ տար կզանգես, Լավ, տար զանգի, վсё, տար մամային տարտում։ Ես հետը գնամ։ Հեսա թողում են մեքենան, 2 րոպե համբերիր, հեսա մեքենայի դեմը բացում են գնաս։ Բայց ինչ իմանամ ընդեկա Չէ, Մամ, Նարեկը մեր ընկերն է, շատ լավ մարդ է, դեպուտատ է ինքը։ նվիրված։
Թողոտ ես մարդիկ ունենա, ոչ թե անշնորհակալ։ պետք է զանգի ասել մեքենաները։ Բայց կարող է ճանապարհին Չէ, ես մի ժամ այդ եմ ոչ շատ։ Չէ, կարող ես կտնես ոնց են արսի մեքենան թողում։ 5 րոպե նայ։ Արդեն ասած։ Այդ դրանով հարց չկա։ Այս մեքենայի բայց որ դեմը մի հատ էլ ավտո փագեց քշելու եմ վրեն, Զարանի ասում է։ Ոչ մի հատ էլ չես քիչ բերեն, նստի է։ Հնարավոր սապրավեժներով տուն է տաս, ներնեմ ես Հա, հա, թող Արին։ սապրավաժդաց անեն, հա, ով է սապրավաժդաց անելու, հա։ Այս էս պերամո լայվս միացրած էլ եթում եմ ախպեր։ Արիկ, Ինձ բանեկը որ պետք չի, հա, անգած չվերսեն հեռախոսը։ Ես սրանք սեզ չեն հանգստանալ Վարսեն։ Եկ դեպուտատ է։ Հա, համենայն դեպս ես վախենում եմ, դրանցից ամեն ինչ սպասում եմ։ Խոազարը ոնց ոչ ոք չի կարող Ես ձեզ տակալի։ հա, ես գիտեմ որ։ Չեն անում։ Հա, մամա։ Ոստը դու ներվայնանում ես քո համար Ես տեսար ինչքան հանգիստ է ես։ Մի ջղայնացեք, սաղացեք, կանգնացեք, մի ջղայնացեք։ Այսօր վայրազս էր։ Ոչմ Ժողովուրդ ջան, հիմա սպասում ենք մինչև իմ մեքենան կթողեն էթա։ Արի, տեսնանք, հեսա պրոստը լայվը չեմ անջատում, շարժվի ավտոն, մարդիկ անանգիստ են։ Ինչ բան են գրում մեկ րոպե։ կոմենտարիաները։ Որ է զարյատկի սա մերնում, որը սարը։ Զարադիշնիկ էլ չկա։ Ռոբոտն թողելում եմ դե լավ։ Որտեղ ես թողել։ Լավ ոչինչ, բան չի։ Իմ հեռախոսը միացնեմ։ Չէ, դիքոնի կապ չունի։ Ժողովուրդ ջան, հեռախոսի զարյատկենը ոնց որ մեռնում, կարող է հեսա անջատվի, բայց հեսա տղեկից մեկն ու մեկին կասեմ կմիացնի էլի լույսի ճրակով կնայեք։ Հեսա տղեկից մեկն ու մեկին կխնդրեմ կնայեք։ Հա, բայց դե Հա, բանը։ Հələ Բանը Արիկ Ու Արիկ է Ախպեր ես իմ հեռախոսի զարյատկեն սատկումը ով ունի մի հատ պռովուդ մոտը Արտուրի մոտ։ Չէ, ես iPhone Ասի էլեկտրիկը։ Պես, թե ես անգի դիմ։ Արտուր Այդ բանկը տուրել է Բխեց կպցրեմ Ապա չէ, էլա նայ չի տալի, բրծավ էս էլա, էլա։